ebben a Sarci Rumenkiet, a Mérkot, a Mérkotján is Rumenkberán. Zorogan, Storagot, Magyar! Varasztrénin kopajlov durjékár, Darcán arév, vur zsöptál szirgönkét. Csem havatú mostúrit. Տխուր եմ, որովհետև այդպիսի ներկայությունն է, ես քեզ շատ սիրում եմ, ես գիտեմ, որ մի կողքին ես, ես զգում եմ քո ներկայությունը, նույնիսկ գիտեմ, որ իմացքում եմ ուքը, ես ներեք։ Հանի որ նա շատ լամ գործել է արել, շնայք այս։ Սովը սովը սկոցովի, կատույն տանիքի մատար, Հանդույա արմենյանի սարաջերի մատար։ Սերթակ է զգացումքը այս, մեզ կապում է հավետ, չի կարող այն լինել անհաս, երբ կողքիս է սինցե։ Սիտասկո սրբին համիտ մեն նոր մի սերեց ամեն, կյանքս կո լույսով նրձվել է մի նոր իմ ազգրտել, այաստիկ ես կեմ սրճացել, որձեք են ծացել, երջանիք եմ, որ այս կյանքում հայիմ ես ամվել։ One more time, fill up this perfect moment like Odin. Fill up my Camaro, Tamara, fill up the Nevada, the Earth. See you again, I'll be sure. Այնպիսի լուսավոր ազնավորություն ինչպես Մագան է եղել, ում բոլորի սրտերում, հոգիներում ինքը դեր կա ապրում, ու երկար դեր պետք է ապրի։ Երջույն Անան չի կարողացել Հայաստանում չէր ներկա գտնվել, ներողություն էր խնդրում ու սիրով ևս մեկ անգամ ուզում էր հիշեցնել, որ Մագան ամեն վարկյան մեր կողքին է, մեզ հետ քայլում է ու ամեն բան մեզ հետ ելնելու։ Մագա, ծնունդը շնորհավոր։ Այսօր Առնո Բավաջանյանի անվան համերգասրահում կայացավ գեղեցկուհի պարուհի Մագայի ծննդյան տոնին նվիրված համերգային ծրագիր, որի ընթացքում ելույթ ունեցան նրա ընկերները, սիրված երգիչ երգչուհիներ և իհարկե համերգի ընթացքում երգիչներից և երգչուհիներից բացի իրենց պարը ներկայացրեցին նաև Մագադան սպարային համույթի կրտսեր և ավագ սերունդը։ Այսօրվա համերգը ուներ հետևյալ խորագիրը «Ես ապրում եմ»։ Հենց այնպես պատահական չընտրվեց այդ խորագիրը, որովհետև Մագան իրոք, որ ապրում է մեզ հետ։ Մագային բոլորը այսօր հիշեցին ժպիտով, բարի և ջեր հիշողություններով, որովհետև Մագան իր տեսակով բարի էր, կամեցող, նվիրվող, լավը գնահատող և բոլորին ձեռք մեկնող։